Տատեր բարի ձեզ, շնորհակալություն, որ չմերցիք զրույցի մեր առաջարկը։ Հենց այս հարցից սկսենք։ Նոր տեղեկություն եկավ, որ կապանցիները, կապանի բնակիչները բռնել են 2-3 օր առաջ Հայաստան ներթափանցած, Սյունիք ներթափանցած ադրբեջանցիներից մյուսին։ Ինչպես գիտեք, նույն օրը իրավապահները բռնել էին մեկին, որը երեկ Փաշինյանը հայտարարեց, չի ուզում վերադառնալ Ադրբեջան, չգիտեմ ինչ ենք անելու մենք դրան, պահելու ենք, ինչ անենք, եւ երկրորդին բնակիչներն են բռնել։ Խնդրեմ ձեր կարծիքը, եւ երևի ձեզ չընդհատեմ, որպեսզի ձեր խոսքը շարունակեք, տեղ գյուղում ինչ տեղ ունեցավ, շտամուսադրանք հայկական կողմը նորից ու նորից ունի զոհեր, 400 զոհի մասին են խոսքը, համեցեք։ Բարև ձեզ, ուրեմն նախ ուզում եմ ասել, որ ցավալի է, որ 3 օր շարունակ, այսինքն օրը շարունակ ադրբեջանցի դիվերսանտը թափառել է Սյունիքի մարզում եւ դրանից հետո նոր բնակիչներն են բռնել այդ դիվերսանտին, եւ իշխանության արձագանքը միանգամայն մեզ պարզ պետք է լիներ, որ դա նրան դիվերսանտի կարգավիճակ չէին տալու, այլ ասելու էին, որ մոլորյալ է, այսպես է, այնպես է, սա մեր իշխանության դեմքն է, այդ ոչնչի մասին մարդը, Նիկոլ Փաշինյանը, միանշանակ այդպես պետք է հայտարարել, նաև մի քիչ էլ ծաղկացրել է, որ Ադրբեջան չի ուզում գնալ, բա որ մոլորյալ է, կներեք էլի, այսինքն եթե մոլորյալ է, հայտարարում ես, որ մոլորյալ է, հիմա էլ հայտնել է, որ չի ուզում վերադառնալ հետ, այդ ոնց հասկանանք, եթե դիտավորյալ սահման է անցել, եկել մեզանից ապաստարան խնդրելու և չի ուզում վերադառնալ Ադրբեջան, դա մեկ հարց է, բայց եթե մոլորվել է, մեկ էլ հայտարարում եք, որ չի ուզում գնալ, դա իրար մի քիչ չի բռնում էլի, այսպես ասած, միանշանակ նրանց պետք է տալ դիվերսանտի կարգավիճակ, հատկապես այն դեպքում, երբ նրանց ներթափանցումից հետո ունենք հրազենային միջոցներով, այսպես ասած, զոհ, եւ այդ զոհը միանշանակ պետք է ընդունենք, եւ դա ընդունենք ճշմարտություն եւ իգիտություն, որ տեղի է ունեցել հենց դիվերսանտների, ադրբեջանցի դիվերսանտների կողմից, եւ մենք բազմիցս այդ փորձին իրատեսենք եղել, ականատեսենք եղել, եւ ես հենց կրկնում եմ, այսօր եւս մեկ հարցազրույցում ասել եմ, որ տարիներ առաջ նորից դիվերսիոն ներթափանցում էր եղել, մեր աչքի առաջ զոհ է տեղի ունեցել, 16 տարեկան երեխայի էին կրակել, նույն ձեռագիրն է, նույն պատկերը, եւ ցավոք սրտի այս իշխանության օրոք, ցավոք սրտի դա շարունակական բնույթ է կրելու, շարունակաբար ներթափանցելու են մեր տարածք, մեր երկրից ներս, եւ տեղի ունենալու հանցագործություն, իսկ հանցագործությունները, այսպես ասած, ծածկադմփոց է արվելու իշխանության կողմից նման կատեգորիաներ տրվելով, այսինքն մոլորյալ է, այսինքն մոլորվել է, հիշում եք Տաուշի դեպքը, երբ որ մեքենան էր ադրբեջանական հայտնվել հայկական սահմանում, փոխհրաձգություններ սկսվել նորից, հայկական Հայաստանի հայկական կողմը արձագանքեց որպես էլի մոլորյալների, եւ այսպես շարունակ, կարող են գալ, մտնել մեր տներ, մեր տարածք, մեր քաղաքում, մեր գյուղում, մեզ սպանել, ստանալ մոլորյալի կարգավիճակ, նույնիսկ մեր երկրում ապաստարանել եւ մնալ, եւ շարունակել մեզ սպանել, այս իշխանությունը սկո իշխանություն է, մահի իշխանություն է, եւ կողմ է մահերին, եւ չի դատապարտում շնամուն մեզ մահ պատճառելուն, եւ նույնիսկ խրախուսում է, այո, ես վստահ եմ, որ նրանք կտան ապաստարան կամ կօգնեն ինչ որ երկիր տեղափոխվել, ինչ որ երկրում ապաստարան ձեռք բերել, ես այս իշխանության վրա վստահ եմ, եւ ցավոք սրտի ուժային կառույցներում այնքան ամենաթողություն է, որովհետեւ նրանք միայն զբաղված են Նիկոլ Փաշինյանին պաշտպանելով, որ 3 օր ադրբեջանցին թափառել է Սյունիքի մարզում եւ նրան ունել է բնակիչները, իսկ նրան ճակատագիրը թե ինչ կլինի, բոլորիս պարտվ է, սա Նիկոլի իշխանությունն է, սա թրքահպատակ իշխանություն է, եւ միանշանակ այդ դիվերսանտին, մարդասպանին տրվելու է նորմալ մարդու կարգավիճակ, եւ նրան ցուցաբերելու են
համապատասխան, հավուր պատշաճի օգնություններ իմիջայլոց պետական մակարդակով։ Ինչ մնում է տեղ գյուղում, օրեր առաջ ես այստեղից խոսում էի սահմանների մասին, որ եթե դուք չհամաձայնվեք, հանկարծ փորձվեք ընդդիմանալ, որ թշնամին մտել է Հայաստանի սուվերեն տարածք և դրան հակառակը գնաք առանց կրակոցի հող հանձնելուն, գնալու են ձեր երեխեքը զոհվեն։ Ասել եմ, թե չեմ ասել, լինում է, թե չի լինում։ Այ եթե մի քիչ բարկության ալիք է բարձրանում և փորձում են անհամաձայնություն ցուցաբերել այն ամենին, ինչ նա անում է, այսինքն նվիրատվություն է անում մեր տարածքները, մեր հողերը, մեր սուվերեն տարածքից հանգիստ զիջում է և դրան պարզաբանումներ է տալիս ինչ-որ սվաղումներով, ցույց է տալիս ադրբեջանյանի հետ համագործակցությամբ, ցույց է տալիս, որ դե չեք ուզում այսպես, թող պատերազմ լինի, դե այսպես չեք ուզում, թող գնան ձեր երեխաները զոհվեն, ձեր ամուսինները զոհվեն, ձեր հայրերը զոհվեն, որ հանգիստ ձևերով ասենք, վայ սեր ասո, արյունից հոգնել ենք, հերիք է, բոլ է, ոչինչ ես էլ թող անցնի, ոչինչ տվել եք, թող մնա։ Հողատու իշխանությունը ե ամեն քայլ անում է, որպիսի ինչ հնարավորինս հանձնի հողեր։ Եվ նույնիսկ եթե Հայաստանի Հանրապետությունում բախտի բերման մեր ճակատագիրը այնպես լինի մեր պետության, որ իշխանություն փոխվի, Ադրբեջանի հետ նորմալ բանակցություններ չկարողանանք անել, որովհետև այս թղթով թամազով մեր հողերը տված է։ Մեր սահմանի հարցը չեն կարողանալու լուծենք, ամբողջ խնդիրը այդ է։ Ամբողջ խնդիրը այդ է, որ մինչև առ այսօր վարչական հիմունքներով է սահմանագծում արվում և վարչական ձևերով ասում են, որ սա Ադրբեջանի տարածքն է։ Եվ ամենավատը այն է, որ կարողանում են իրենց լրատվականների միջոցով բնակիչներին հրամցրած այդ ներեղություն արտահայտությանս համար, այդ կուտը ուղարկել նաև մնացյալ ազգաբնակչությանը, որ այո, նրանց մամուլում շրջանառվող նման հայտարարություններ բազմիցս ցավալի է, բայց տեսել ենք։ Պատերազմական իրավիճակի մասին վերջերս թավը պետք է նշեմ, որ այո, ունենք զոհեր, ցավում եմ բոլոր զոհերի, ցավակցում եմ բոլոր զոհերի ընտանիքներին, և ցավը ասում եմ, որ սա շարունակական բնույթ է կրելու, և ոչ մեկս ապահովագրված չենք, որովհետև գործ ունենք մահաբեր իշխանության հետ, որովհետև գործ ունենք Ադրբեջանի հետ համագործակցող իշահ Ադրբեջանի Հանրապետության գործող իշխանության հետ, և այս իշխանությունից միայն պետք է սպասելիքներ ունենանք, սուկ, արյուն, հող հանձնել հայրենիքի կործանում, ուրիշ սպասելիքներ չունենք։ Կամ մենք պետք է, այսպես ասաց, մեր դարդը հոգանք, նույն Սյունիքում, ոնց որ իրենք իրենց ձեռքով բռնել են ադրբեջանցուն և այսա կհանձնեն իշխանությանը, իշխանությունն էլ հավուր պատշաճի այդ դիվերսանտի, այդ մոլորյալի չակերտավոր հարցերը կլուծի, այդպես է շարունակվելու է։ Ինչքան էս իշխանությունը մնա, այնքան արյունով գծվելու է մեր սահմանները և փոքրանալով, արյունով փոքրացվելու է մեր սահմանները, եթե խաղաղ ձևի չթողնենք, արյունով է փոքրացնելու և իմինջայլոց ինքը արյունի ավելի կողմնակից է։ Եվ իմինջայլոց ինքը ուզում է դա լինի։ Եվ իմինջայլոց ինքը եվս մեկ անգամ, բազմիցս կրկնել եմ, եվս մեկ անգամ կրկնում եմ, նա ստանում է այս ազգից, նա իր վրեժխնդրությունն է հանում հայ ազգից, իշխանություն գալուց ի վեր, և շարունակելու է դա անել։
Եվ շարունակելու է դա անել։ Արդեն որ երրորդ դեպքն է, Թուրքիայի հետ բարեկամություն է քարոզում, ճանապարհներ է բացում, թերևս Արցախի ճանապարհը թոթալ շրջափակման մեջ, բայց ինքը Թուրքիայի հետ ճանապարհ է բացում, հումանիտար օգնություն է ուղարկում եւ այլ խոսում է բարձր արժեքներից, Իրան, չգիտեմ, դնելով ինչի տեղ։ Բայց արդեն որ երրորդ անգամ, եթե նույն Արցախը չճանաչված պետություն է, կոնֆլիկտային այսպես շրջան է հանդիսանում, կոնֆլիկտային տարածք է եւ այլն, եւ այլ, Հայաստանը ճանաչված պետություն է, Հայաստան ճանաչված պետության սուվերեն տարածքում արդեն որ երրորդ անգամ ռազմական գործողություններ է տեղի ունենում, պատերազմական իրավիճակ է տեղի ունենում։ Ինչ է անում իշխանությունը, որևէ մեկը տեղյակ է ինչ անում իշխանությունը, թաքնվում է բազմահազարանոց ոստիկանության պատերի հետևում, թաքնվում է պաշտպանության շենքում, պաշտպանության նախարարության շենքում։ Պաշտպանության նախարարության շենքը ստեղծված չի իմիջ այլոց, որ ամեն կռվի ժամանակ Նիկոլ Փաշինյանը գնա մտնի ինձ պահկվի։ Պաշտպանության նախարարությունը այլ կառույց է ըստ իս եւ ըստ բոլորի եւ իր ուր աշխարհի։ Պաշտպանության նախարարությունը կարևորագույն կառույց է, որը պետք է ապահովի երկրի անվտանգությունը։ Բայց գոնե մինիմալ ձևով մեր երկրում անվտանգության նորմեր չի է պահպանվում։ Հետ չեմ ասում մնացած կառույցների ամենաթողության մասին։ Հիմա պետք է ասենք իրանք դավաճան են, այսպես են, այնպես են։ Ոչ, ոչ մի դավաճանական քայլ։ Իրենք գործում են ըստ իրենց շահերի, իսկ իրենց շահերը բխում են Ադրբեջանի շահերից։ Կա այդպիսի բան, թե չկա։ Փորձը ցույց է տվել, թե չի տվել։ Ինչի մասին է խոսքը, նորից եմ կրկնում, երբ սպանություն 2014 թվականին ներթափանցած դիվերսանտների խումբը, երբ սպանություն կատարեցին, երբ դիվերսիոն ներթափանցումը պարզաբանվեց եւ քրեական գործ հարուցվեց եւ 16 տարեկան երեխային խոշտանգեցին, սպանեցին, հետո դատապարտվեցին, հետո առանց որևէ մի բանի այսօրվա իշխանությունը 44 օրյա պատերազմից հետո դիվերսանտների հանձնեց Ադրբեջանի իշխանությանը, հանրապետությանը։ Ինչի մասին է խոսքը, ինչ անվտանգության մասին կարող ենք մենք խոսք ունենալ։ Մենք պետք է մտածենք, որ մի օր Թուրքը կարող են կարտնանալ, տեսնենք գլխներից վերևը կանգնած է։ Անցյալ հաղորդման ժամանակ էլ ասեցի, Նիկոլին մեկ ժամը բավական է, որ Թուրքին մցնի Երևան։ Մենք ոչ Սյունիքից, ոչ Վարդենիսից, ոչ Ջերմուկից ապահովագրված չենք։ Եթե նրանց 15 րոպեում են գալի դիրքեր վերցնում, մտնում մարդկանց տները իմիջայլոց Սիսիանում, այստեղ մեկ ժամ։ Եվ սա բոլորիս խնդիրն է, սա իշխանության խնդիրը չէ։ Մենք չունենք մեր ժահերը պաշտպանող իշխանություն, սա մեր խնդիրն է։ Եվ բոլորս այս մասին պետք է մտածենք, եւ բոլորս պետք է մտածենք, որ վաղը մի դիվերսանտ մեր տունն է մտնելու, եւ հետո ստանալու են բոլորյալի կարգավիճակ։ Եվ չի պատժվելու, եւ հանձնվելու է կամ իր սեփական պետությանը, կամ հավուր պատշաճի նրա հարցերը լուծելու է այստեղի իշխանությունը պետական մակարդակով։ Իսկ պետական մակարդակով հազարավոր հայ քաղաքացիների հարցեր լուծված չեն։ Հազարավոր հայ անտուն մնացած քաղաքացիների հարցեր լուծված չեն։ Եվ այս դեպքն էլ չի պարզվելու։ Այսպես էլ մոլորյալի կարգավիճակով մնալու է, ինչպես չպարզվեց 15 մոխրացածների դեպքը։ Չէ, սա աբսուրդի ժանրից է, որ բոլոր կառույցները վեր են ածվել ներողություն արտահայտությանս համար թերթի բուդկայի։
ածն վերածվել, չգիտես ինչի։ Դեպնեի մասին էլ խոսք չունեմ։ Այս մահերի սպանությունների, նոր սպանությունների ֆոնին Երեք Փաշինյան ազգային ժողովից նորից խոսում է համակեցության մասին։ Ադրբեջանցիների հետ, որ ինքը բանաձևն է փնտրում, ինչպես ապրել ադրբեջանցիների հետ։ Ախր ինքը ինչի՞ է բանաձև փնտրում։ Եթե ուզում է, եթե մտածում է, որ կարող է ադրբեջանցիների հետ համատեղ ապրել, իսեր Աստծո, բաց է ճանապարը, իրենք ընդունեն, թող ընտանիքին վերցնի, ցանկացած քպյական, ով որ քարոզում է, որ կարող է իմ նման մարդկանց, քարոզում է, որ կարող են ադրբեջանցիների հետ ապրել, ովքեր ու զոհ ունեն Ադրբեջանի կողմից, ովքեր տեսել են ոնց են ադրբեջանցիները մարդ խոշտանգում, ովքեր տեսել են ոնց են ադրբեջանցիները իրենց տուն մտնում ու զավթում իրենց տները, ես զավթողական Ադրբեջանի հետ չունեմ համատեղության ապրելու, այ եթե իրանք այդ եզրերը ունեն, փնտրում են, իսեր ասո, բաց է ճանապարհը, թող գնան ապրեն, թող գնան ապրեն, մենք էլ պրծնենք, իրանք էլ պրծնեն։ Վերջանա ի վերջո այս պատմությունը, տեն չում եք այդքան Թուրքի տակ մտնել, Ադրբեջանի տակ մտնելու, տեն չում եք այդ ամեն ինչը, գնացեք ապրեք։ Չէ, լավ, խնդրեմ, մի մտեք Ադրբեջանում ապրեք, ձեր ընտանիքներին վերցրեք Նիկոլ Փաշինյան, Արսեն Թորոսյան, Ալեն Սիմոնյան, Անդրանիկ Քոչարյան, այն մեկովեր են գեներալը, հա, խնդրեմ, գնացեք սահմանամերձ որևէ գյուղում ապրեք, գնացեք ապրեք, գնդակը անուններ չի հարցնում, Թուրքի գնդակը չի ասել, ուսա Գագիկ Մելքոնյանի տունն է, որ մի անգամ մինամյոտը իջնի ձեր տան գլխին, նորից կթարոցեք Թուրքի հետ համատեղության։ Վերջի ժամանակներս 3-4 օր առաջ վանդալիզմ են իրականացվել հայ եկեղեցիներում, որնա նկարներ ավիրելով, պղծելով, բա գնացեք ապրեք, դախլ իրենց ինչ ասես, իրենց ինչ ասես, իրենք ոչ արժեք ունեն, ոչ արժե համակարգերի են տիրապետում, իրենց ուղակի գումար են տվել ու ասում են, այսպես պետք է անեք, բայց ուզում էի ասել հարգելիներս, ոչ հարգելիներս, այն մարդիկ ոչնչի մասին, մենք չենք պատրաստվում գնալ դրան, մենք դրան չենք գնալու, այև որ մենք սկսեցինք դրան չգնալ, Թուրքը չի հարցնել, ուսա Գագիկի տունն է, Թորոսյան Արսենի տունն է, Վահագն Ալեքսանյանի տունն է, ձեզը չի խնայելու, գնացեք թող Թուրքի սուրը ձեր երեխեքի վզին փայլի, ինչի էր դա մեզ քարոզում, մենք տեսել ենք Թուրքի սահմանամերձ ապրելի ինչա, որ մի զոհվածի ձեր պատճառով, ձեր ընկեր, բարեկամ, սիրելի, պաշտելի Թուրքի պատճառով բազմապատկվել է եռաբլուրը, որ մի ծնողին ես ասում գնա Թուրքի հետ հանգիստ ապրի, որ պետք է հանդուրժելու է Թուրքին, այդ դուք չգիտեք է դա ինչա։ Հիմա տեսեք, ես ադրբեջանցիները ասում են, անհապաղ պետք է փոխարինակել մեր գերիներով, բայց ամենամեծ ողբերգությունն է, որ շատերը հիմա որ կասկածներ ունեն, որ սատ գերակրեն, կրողացնեն, սիրուն կվերադարձնեն, ինչպես օրինակ վերադարձին են մարդասպանների ու դատված մարդասպանների, խնդրեմ ձեր կարծիքը։ Տեսեք, երբ որ ասում են, որ Ադրբեջանին վերադարձնենք և փոխարինենք մեր գերիներով, իսկ որևէ միջազգային կառույցի բարձր ամբիոններից խոսացող ժողովրդավարությունից, Հայաստանի հանդեպ պատահոգություն արտահայտող կառույցներին, մեր արտգործ նախարար Կոչեցյալը, եթե օրինակ լիներ Հայամետ,
պետականամետ հարց չուներ տալու, բա Ադրբեջանը ասում էր, որ ես ռազմագերիներ չունեմ։ Որտեղից է գտնելու այդ ռազմագերիներին, իհարկե բազմաթիվ ռազմագերիներ ունի Ադրբեջանը, հայ։ Բայց բազմիցս հայտարարել են, որ ես ռազմագերիներ չունեմ, չէ՞։ Բա ումով եք փոխելու։ Բա եթե ունի Ադրբեջանի Հանրապետությունը ռազմագերիներ, բա միջոցառումներ ձեռնարկեիք այսքան ժամանակ, որպեսզի այդ ռազմագերիները հիմա իրենց տանը լինեին։ Չէ, ժողովրդին հիմա ուղակի հրամցնում եք, որ գերիներ կվերցնենք, մենք եք ասենք, վայ, ապրեք, բարի վերադարձ մեր գերիներին, այո, այո, տվեք, թող գնան գերիները հետ գան։ Ախր այդպես չի լինում։ Ախր ամեն անգամ նման իրավիճակ ստեղծելով, նրանք նոր մահերի աղբյուր են հանդիսանում։ Ապաջելիությունը ծնում է առավելագույն հանցագործություններ։ Եթե սրանց բերեն ու ուտացնեն, կերացնեն, լողացնեն, ինչպես անում են հաճախ, վիրահատեն, բժշկական օգնություններ ցուցաբերեն եւ սիրուն հաղուր պատշաճի ուղարկեն Ադրբեջանի Հանրապետություն, ի՞նչ է, կարծում եք, մահերը չի շարունակվելու։ Ի՞նչ է, կարծում եք, սա վերջին դիվերսիոն փորձն է լինելու։ Ինչ է կարծում եք, սահմանամերձ, ինչու՞ չէ նաև ոչ սահմանամերձ, որևէ ընտանիք ապահովագրված է։ Այ եթե երկու հոգու ոնց որ անում է Ադրբեջանի Հանրապետությունը, խոշտանգած, սպանած, բանտերը նետած լինեին զնդանները, նման իրավիճակներ չեն ունենա։ Ադրբեջանցին, ինչպես ասում է Նիկոլը, չեր էլ ներթափանցի, չեր նույնիսկ չեր շփոթվի, եթե դա շփոթություն էլ եղել է, չեր շփոթի անցնել Հայաստանի սահմանը։ Դե ժողովրդին կխափեն, ասեն հա ռազմագերի ենք վերցրել։ Բայց ոչ մեկ Ադրբեջանին չի հարցնի, բա դու տղա ջան ասում էիր, որ ես ռազմագերիներ չունեմ։ Իսկ ժամանակներ առաջ ասում էր, հայտարարում էր բառացի բարձր ամբիոններից, որ ես հայ ռազմագերիներ չունեմ։ Եղել է նման դեպք, թե չի եղել։ Այսպիսով միասին շարժումը նախորդ լրություն դուք այստեղից կոչ արեցիք, որ այո, կա շարժում, երբ պետք է սատան լինել, որովհետև կամենացեք Հայաստանը կորցնելու շեմին։ Այդինք ամրասներ Արցախը կորցրել են, հիմա արդեն Հայաստանը, բոլորը իրոր են մարդկաց, ովքեր ասում են Արցախը գլխացավանք է, հիմա ասել են իրենց տները, ինչպես ասում են։ Առաջիկա նորից նախատեսվում է հանրահավաք, խնդրեմ ձեր խոսքը, տպավորությունները նախորդից և ձեր կոչը։ Ցավում եմ, որ ներկա չեմ եղել, որովհետև Սյունիքի մարզում էի գտնվում և ուշացած հասա արդեն Երևան։ Ինչպես անցյալ ժամանակ ասացի, որ ողջունում եմ այդ քայլը ամեն դեպքում, այսքան երկար լռությունից հետո գոնե այս իրավիճակին անհամաձայնություն ցուցաբերել, որ մենք գլուխներս կախ հայ ժողովուրդը չի տանում այս ամեն ինչը, որովհետև լինելով դրսում, ժամանակներ առաջ լինելով Մոսկվայում, այնտեղի շատ մարդկանց հետ հանդիպելով, լինելով Բեյրութում, ասում եմ, որ դուք դե Հայաստանը համակերպել է այս ամեն ինչի հետ և ժողովուրդը չի բողոքում։ Սա կարևոր է, որ ժողովուրդը ի վերջո ոտքի կայնի և կանգնի և ի վերջո իր համաձայնությունը, մեկ մարդ ավել դուրս գա փողոց եւ իր համաձայնությունը հայտնի, դա մեծ բան է մեր հայրենիքի համար, եւ մեկ մարդ, երբ որ չի ուզում իր բազմոցից վեր կենալ, գնալ, մի քիչ էլ իրեն նեղություն տալ, կանգնել դուրսը, իր անվտանգություն, իր ու իր երեխայի վաղվա անվտանգությունն է այդ բազմոցի վրա սառացնում ու կանգնացնում, այդ բազմոցի վրա գլխաբերևում կարող է մի օր թուրքը զենքը ձեռը կանգնի ու ասի, բարև, եկել եմ, ոնց որ անում է Սյունիքում, ոնց որ անում են Վարդենիսում, եւ ի՞նչ մնում է, որ ասում էին Արցախը
տանք հանգիստ ապրենք եւ այլ մեր երեխաները, այո, այդ թեզերը շատ երկար ժամանակ հասկանալի աղբյուրներից լցվեց ժողովրդի մի մասի գլուխը եւ ուզում եմ ասեմ, այսօր ձեր երեխաները ձեզ շեմին են, ցավոք սրտի, ցավոք սրտի, ես ցավում եմ բոլոր զոհերի համար, բայց սկսել եմ ես ամեն ինչի սառնասրտորեն նայել, այո, ձեր երեխաները զոհվում են ձեր տան դիմաց, Վարդենիսի այն գյուղից, որտեղ որ պայմանագրային կամ ժամկետային զինծառայող կա, որ իր տան սեփական տնից 500 մետր հեռավորության վրա դիրք է պահում, զոհվում է այդտեղ, նույնիսկ դիակը չեն գտնում, նույնիսկ դիակը չեն կարողանում Թուրքի վերցրած տարածքից վերցնել, ամբողջ ցավալի եղելությունը սա է, եւ սա բազմապատկվելու է, եթե ոտքի չկանգնենք, եթե մեր բողոքի ալիքը չբարձրացնենք, եթե ես եթե ես ամեն ինչի հետ համակերպենք, սա շարունակական է կրել, բնույթ է կրելու, եւ ոչ մի քաղաք, ոչ մի գյուղ, ոչ մի բնակիչ ապահովագրված չէ. Նույնիսկ այն մարդը, ով սատարում է Նիկոլ Փաշինյանին, իր տունն ու ընտանիքն էլ ապահովագրված չեն, ու ոչ մեկը, ոչ մի Սիսիանի ընտանիքից, ոչ իմ ընտանիքից, ոչ շատ սահմանամերձ գյուղերում ապրող ընտանիքներից, ոչ մի զոհերի տված ընտանիքներից լավը չեն, ու ոչ մեկին չի խնայելու այս իշխանությունը. Եթե դուրս չգան ու չպայքարեն, եթե դուրս չգան իրենց կյանքի, իրենց երեխայի ապագայի համար չպայքարեն, իրենք էլ չեն խնայվելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։